Երեխայի առաջին դասարան ընդունվելու միանվագ օգնության իրավունք ունի ընտանեկան նպաստի իրավունք ունեցող այն ընտանիքը, որի անչափահաս անդամներից մեկը ընդունվել է հանրակրթական ուսումնական հաստատության առաջին դասարան։ Երեխայի առաջին դասարան ընդունվելու միանվագ օգնություն ստանալու համար ընտանիքի չափահաս անդամներից մեկը դիմում է իր փաստացի բնակության վայրի սոցիալական ծառայություններ տրամադրող տարածքային մարմնին։ Երեխայի առաջին դասարան ընդունվելու միանվագ օգնությունը նշանակվում է, եթե ընտանիքի չափահաս անդամներից մեկը դիմել է երեխայի առաջին դասարան ընդունվելու տարվա օգոստոս, սեպտեմբեր, հոկտեմբեր ամիսների ընթացքում և ընտանիքը դիմելու ամսվադրությամբ ունի ընտանեկան նպաստի իրավունք։ Առաջին դասարան ընդունվելու միանվագ օգնությունը տրամադրվում է ընտանիքի առաջին դասարան ընդունվող յուրաքանչյուր երեխայի համար։ Միանվագ օգնության չափը սահմանված է 25,000 դրամ։